Ավելի ընդառաջ գնալ, քան հանդիպում կազմակերպել վարչապետի, պաշտպանության նախարարի մակարդակով, ես կարծում եմ, որ սա իրենց պիտի բավարարի, որովհետև երբ որ ես նայեցի այդ հանդիպման տեսագրությունը, շատ վանրամասն իրենց ամեն ինչի մասին տեղյակ պահվեց, եւ օրինագծի ես ցավում եմ, որ շատ ու շատ օրենքներում մեր խեղաթրվում է պատկերը, այսինքն մարդիկ առանց կարդալու, առանց օրենքի բովանդակ ցանը ծանոթ լինելու պայքարում են կամ իրենց ողոքն են արտահայտում, որովհետև եթե իրենք ծանոթացան օրինագծերին, կարծում եմ այս ողոքները կվերանան։ Ինքս համոզված եմ, որ այդ կառուցողական դաշտում բանակցությունների օրինագծերը քննարկելու, որովհետև կարելի է ողոքել սոցիալական արդարության դեմ, կարելի բողոքել շատ ու շատ բուհերում իրականացվող ինչ որ գործողությունների հանդեպ, որոնց հետ համաձայն չես, բայց օրինագծի հետ կապված բոլոր պարզաբանումները առաջ են քաշվել, ես այսօր արդեն երկրորդ ընթերցմամբ օրենքը քննարկվեց եւ վաղը պիտի արդեն քվեարկվի, եւ նաեւ կառավարության ներկայացուցիչը փոխնախարարը բոլոր հարցերին պատասխանեց։ Ինչ վերաբերում է ուսանողներին, ես կարծում եմ, որ իրենց այդ հանդիպումներ կլինեն, շատ վատ է եւ հացադուլը, եւ այս բողոքները, եւ այն, որ դասադուլը իրականացվում, բայց պիտի հասկանանք, ով ինչ է ուզում վերջիվերջ։ Միս այս նախագիծը քննարկվել է շատ տարբեր ձևաչափերով, եւ լսումներ են իրականացվել, եւ տարբեր միջավայրերում, տարբեր ձևաչափերով քննարկվել է օրինագիծը։ Այդ ժամանակ ինչու անհանգստություններ չեն հայտնել, այ ինչու հանկարծ հիմա այս պահին ծագեց, եւ ես շատ զարմանում եմ, երբ ասում են, որ շատ հապշտապ է։ Ոչ մի բան հապշտապ չի արվել, հատկապես այն ռեֆորմները, որոնք իրականացվում են պաշտպանության նախարարությունում, մենք տեսնում ենք, որ հասարակության մեջ եւ դրանց մասին բացատրական աշխատանքներ են տարում եւ դպրոցներում, եւ կարծում եմ բուհերում, եւ չի կարելի ասել, որ սա հապշտապ փորձ է դառնում, նախկինում կարելի իրենց բողոքները եւ անհանգստությունները սկզբնական շրջանում նաեւ արտահայտեին։ Հիմա ես հասկանում եմ, որ բողոքը ոչ թե կոնկրետ օրինագծի հանդեպ է, այլ ինչ որ հրահրվող կամ չգիտեմ ում կողմից, ես չեմ կարող ասել ինքս, բայց տեսնում եմ, որ նաեւ մեր ընդդիմադիր գործիչները որոշակի իհարկե կարող են ունենալ վերապահումներ, բայց դա չի նշանակում, որ օրինագծի հեղինակները պիտի իրենց դիրքորոշումը փոխեն։ Նրանք հստակ ասել են իրենց դիրքորոշման մասին, օրինագիծը բերվել է երկրորդ ընթերցմամբ, քննարկվել է այսօր, և ես կարծում եմ,